Ողջույն իմ սիրելի հետևորդներ, ուզում եմ ձեզ մի փոքր տեղեկատվություն տալ սկալիոզի մասին։ Սկալիոզները լինում են առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ աստիճանի, C-ձև, S-ձև, ի ծնե և ձեռքբերովի։ Հարգելիներս, երբ որ հայտնաբերում եք, որ ունեք սկալիոզ առաջին կամ երկրորդ աստիճան, դա վերաբերում է և երեխաներին, և մեծահասակներին, երբ որ ոչինչ չեք ձեռնարկում, այն կարող է ավելի խորանալ, հասնել մինչև չորրորդ աստիճանի և այդ ժամանակ բարդանում են նաև վերականգնողական աշխատանքները։ Մեծահասակների դեպքում, ի դեպ, դա արդեն իսկ անդարձելի է։ Խնդրում եմ, երբ որ հայտնաբերում եք սկալիոզ, միանգամից սկսեք վերականգնողական աշխատանքները, որպեսզի շտկեք, որպեսզի կանխեք հետագա խորացումները։ Իսկ հարգելի մայրիկներ, երբ որ ձեզ ասում են առաջին կամ երկրորդ աստիճանի սկալիոզ է, տարեք լողի, ամեն ինչ կանցնի, դա փափուկ բարձ են դնում ձեր գլխի տակ։ Լողը սկալիոզի դեպքում հակացուցված է։